Այս գործը քանի որ մերն էլ քաղաքական գործունեություն է, ըստ մեզ մենք պահանջներ ենք դրել, որը Ռուսաստանը մեր թշնամին է, պահանջներ ենք դրել, ու մենք պահանջում էինք, որպեսզի ռուս-թուրքական 21 թվականի մարտի 16-ի պայմանագիրը մտնի ազգային ժողով, ուղղակի դա չհասցրեցի ձևակերպում տայի այն ժամանակ, որ մտնի, բայց իրանք գիտեին, տեղյակ էին KGB-ով, էլի, որ ես դա պիտի անեի դեկտեմբեր 2-ի նախօրյակին, որ Լենին-Քեմալ պայմանագիրը մտնի ազգային ժողով, մի հատ քննարկվի, հասկանանք, ոնց կարա լինի, որ մեկը թշնամի համարվի, մեկը բարեկամ ու դաշնակից, եթե այդ հանրությունը դեբիլ չի։ Օրինակ Լեհաստանը Ռիբենտրոպ-Մոլոտով պայմանագիրը համարվում է, որ երկուսն էլ թշնամի են։ Դուք գիտեք չէ, որ ես դեկտեմբեր 2-ի այդ ցույցերը նախապատրաստում էի դեկտեմբեր 2-ին Պուտինին բեզլիշով փախցնելու Հայաստանից որպես հայ-ժողովրդի մեծագույն թշնամու։ Թուրքիայի Սուլտան Էրդողանը իր մոտ կանչել է Պուտինին, ասել է, որպեսի դու կարողանաս բլոկադան դիմադրես քեզ իշխանությունից չգցեն, պետք է այսօրվանից իմ հանձնարարությունները կատարես։ Պուտինին ասել է, հանձնարարել է, ասել է, որ կերնես Քեմալ Ռուսաստանի ու Թուրքիայի հետ եղբայրության պայմանագիրը կետարկել գործադրես։ Կներեք, Պուտինը չասեց, որ որ Քեմալը շատ օրինակելի է մեր համար համագործակցության, հիմա ասեմ ընդ կետեր կա։ Թող լսումները անեն KGB-ից, արտգործնախարարությունից, բանակից փորձագետներ հրավիրեն տենան այդ կետերի իրականացումը, որ հիմա նորից վերահաստատվում է։ Ոնց են կատարելու, պարզա դիվերսիայով, տերորով, խուճապ ստեղծելով թիկունքում, վերջում էլ կանեն գան որպես կարմիր բանակ ազատարար, քրքիչ ասեն տեսակ չէ, ռուսներին հանեցիք։ Պուտինը հրանք տվեց Հայաստանի KGB-ի գործակալներին, որպեսզի ինձ մեկուսացնեն, որ այդ ստորությունները ինչ որ արվում է, Թուրքիայի ու Ռուսաստանի համատեղ հանձնարարությամբ այսօր KGB-ն գործում է հաջորդի դեմ։ Նորից խնդրում եմ, կրկնում եմ, այսօր Ռուսաստանի դեմ որևէ էմոցիոնալ գործունեությունը ծառայելու է հաջորդի շահերի դեմ։ Դա պետք է հասարակությունը դուրս գա իր իշխանությունը փոխի, նորմալ իշխանություն ձևավորի, որոնք են այսօր դաժե ասեմ, հենց այսօր Գարուս Սահակյանը ձևերը կարում է, ասում է գաղտնի թաքունը չի, բան։ Ձեր կարա գտնի, ոնց որ ասենք իրան, երբ որ իրան ասում են Լեննականի դեպքերը դատապարտում եք, ասում են չէ, վշտի արտահայտություն է։ Այդ մարդիկ այդ պատմությունը բավարար գիտեն, ուստի ես այն պայքարը, որ ինձի կանխեցին, որ ես չհասցնեմ, նորից մի անգամ եւս խնդրում եմ, առաջարկում եմ, որ Գարուստը ձևերը կարա գտնի, ասի հայ-ռուսական բարեկամության Եվրազիայից մտնելու տարեկան միջոցառումների շրջանակում պետք է քննարկվի ռուս-թուրքական Լենին-Քեմալ պայմանագիրը ու այդտեղ որոշվի բարեկամությունը։ Հարց եմ տալիս, ոնց կարա լինի մի պայմանագիր, ռուս-թուրքական պայմանագիր, որի արդյունքում Հայաստանը հոշոտվել է, տարածքները բաժանվել է, մեկը լինի թշնամի, մյուսը դաշնակից ու բարեկամ։ Եթե այդ հասարակությունը դեբիլ չի, ու ոչ եմ անում Գարուս Սահակյանը թող այս պայմանագիրը առաջիկայում մտցնի քննարկման։ Ինքը լավ ձևերը գիտի։ Ես վստահ եմ, իրան գրասենյակում բլոտ խաղալուց հաստատ ասել են ախպեր, շանթը ճիշտ ասեմ, ռուսները մեր թշնամին են։